2016 թվականի տարեկան ծրագրի շրջանակներում Լոռու Մարզպետանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժնի կողմից իրականացվել է 82 աուդիտ, որից մարզային ենթակայության կրթական 53, ՊՕԱԿ-ներում առողջապահական 26, ընկերություններում և Լոռու Մարզպետանի աշխատակազմի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության, հաշվապահական հաշվառման, առողջապահության և սոցիալական ապահովության վարչության, սոցիալական ապահովության, ընտանիքի, կանանց և երեխաների պաշտպանության բաժիններում։ Համաձայն բավարար դերությունների և հաստատքների ստացման ուղղությամբ վրա փաստացի իրականացվել է աուդիտ և կազմվել է աուդիտի հաշվետվություն։ Հաշվետվությունները ներառել են աուդիտի ընդհանուր նկարագիրը, կտնվելու վայրը, գործնեության իրավական հիմքերը, գործնեության շրջանակները, խնդիրները, աուդիտի արդյունքները, եզրահանգումները, առաջարկությունները, հանձնարարականները։ Մարզպետանի ներքին աուդիտի կոմիտեի երկունիս է հրավիրվել 2016-ի ընթացքում քննարկվել են աուդիտի հաշվետվությունները, որի արդյունքում կայացվել են համապատասխան որոշումներ, որոնց հիման վրա խախտում թույլ տված 1 ՊՕԱԿ-ի տնօրեն ենթարկվել է կարգապահական տուժի։ Արձանագրվել են 55.8 միլիոն դրամի տարաբնույթ խախտումներ, որից շուրջ 10.9 միլիոն դրամը վերականգնման կամ վերաձևակերպման գումար է, որից ավելի քան 2.1 միլիոն դրամը ենթակա է պետ բյուջե վերադարձման։ 4 տարվա գործունեության ընթացքում բաժինը փաստում է, որ 2013 թվականի համեմատությամբ 16-ին պատկերը կտրուկ լավացել է, նվազագույնը են հասցված նախկին խախտումներն ու թերությունները, մասնավորապես ուսուցիչների բաց թողած ու փոխարինված ժամերի մատյանների վարման գործավարության, աշխատանքի հաճախումների մատյանների վարման, ինչպես նաև աշխատակիցների անհարգելի բացակայություններ և մի շարք այլ գործառույթների գծով գրեթե խախտումներ չեն արձանագրվում։ Ներքին աուդիտի բաժնի աշխատակիցների կողմից էլ իրականացվում է ամենօրյա խորհրդատվական աշխատանք, իսկ անհրաժեշտության դեպքում կազմակերպվում են ղեկավարների և հաշվապահների մասնակցությամբ համապատասխան թեմատիկ խորհրդակցություններ։ Նվազագույնն է հասել աշխատողների տարաբնույթ վճարումների կարգի չափի ստացումների կապված վարձատրության, արձակուրդի, ինչպես նաև տնական հիշատակի օրերի հաշվարկման հետ կապված։ Մենք ուրեմն եթե նախորդ ասենք աուդիտի ժամանակ մենք ուսումնասիրել ենք, որ լինում էին դեպքեր, երբ աշխատողը լինում է Հայաստանի Հանրապետությունից դուրս և միաժամանակ իրան ներկաները դրվում և ասենք վարձատրվում է, հիմա դեթե բացառվել են ներկապային, որը դեպք չի արձակվել։ Հաշվետվությանը բաժնի պետը խոսեց նաև անելիքներից, 2017-ին նախատեսում է հետագա աշխատանքներում ներառել այն գործառույթները, որոնք վերադաստուգող մարմինների ուշադրության կենտրոնում են, դրանով իսկ առավել հստակեցնել ու կառավարելի դարձնել մարզում հետագա ստուգումների ընթացքը բացառելով խախտումներն ու թերացումները։ Ի դեպ, մարզպետի կողմից գրություններ են հասցեագրվել աուդիտի ենթարկված կազմակերպությունների տնօրեններին, ներքին աուդիտի բաժնի կողմից արձանագրված գումարային խախտումների վերականգնման նպատակով էլ կազմվել են ժամանակացույցեր, կացվել են փաստացի վերականգնված գումարները հիմնավորող փաստաթղթեր։ Հաշվետվությանը ներկաները նաև հարցեր ուղեցին ներքին աուդիտի բաժնի պետին, ով և մանրամասն պարզաբանեց, մարզպետն էլ ամփոփելով հաշվետվություն իր խոսքում ընդգծեց, որ արձանագրված արդյունքներն արդեն իսկ փաստում են, որ աշխատանքը հասնում է իր նպատակին, խախտումները զգալիորեն նվազել են։ Փորձ ունեին նաև, որ դպրոցների հաշվապահների տնօրենների հետ առանձին, չգիտեմ, սեմինարներ, ֆորտացումներ էին անցկացնում։ Եկեք եթե մի քանի կետերով նշեք հիմնական կրկնվող խախտումները, թերությունները, այդ հիմնական կրկնվող թերությունների մասին գրացեք տեղերը համապայման 2017-ին դա է կազմակերպել, որպեսզի ձեր շփումը կառույցների հետ անընդհատ լինի։ Արթուն Ալբանդյանը բաժնի հաշվետվությունը բավարար գնահատեց, հույս հայտնելով, որ բաժինը նույնքան պատասխանատվությամբ կաշխատի նաև 2017-ին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։